Հայ եկեղեցու համաշխարհային երիտասարդական միավորման գրասենյակում Բելգիայի Մեսրոպ Մաշտոց հասարակական կազմակերպությունը հանդիպեց Արցախյան պատերազմում զոհված եւ վիրավորում ստացած զինվորների երեխաների հետ։ Միությունը գործում է Բելգիայի Լիեժ քաղաքում 2013 թվականից, նախագահությամբ Լուսինե Ներսիսյանի։ Միությանն աջակցում է Բելգիայի կոմիտեն, որն արդեն 1 դարյա պատմություն ունի։ Հոգևոր մշակութային եւ սոցիալական բազմաթիվ ծրագրեր են իրագործել թե Հայաստանում եւ թե Բելգիայի հայկական գաղութում։ Հայաստանի ու Արցախի կողքին են եղել պատերազմի, հիմա նաև հետպատերազմյան օրերին։ Մեր միությունը ծրագիր էր կազմակերպել, օգնենք Արցախում զոհված զինվորների երեխաներին, ինչպես նաև վիրավորների երեխաներին, մի փոքր ուրախացնելու, մի փոքր օգնություն, մի փոքր տրամադրությունը բարձրացնելու։ Մեսրոպ Մաշտոց միության աշխատակիցները մի քանի օր անցկացրել են արցախցիների հետ։ Ամանորյա միջոցառումներ, հանդիպումներ են կազմակերպել։ Փորձել են մի փոքր ջերմացնել տուն ու հարազատներ կորցրած փոքրիկների առօրյան։ Հրաժեշտից առաջ էլ որոշել են հանդիպել ՀԵՀԵՄ գրասենյակի պատասխանատու Թովմա Վարդապետ Խաչատրյանի հետ։ Մեկ րոպե լռությամբ հարգելով նահատակ հայրենիների հիշատակը հայ սուրբը հարցուփորձի է անցնում։ Ով ինչ է դառնալու ու ինչպես է շենացնելու երկիրը։ Պարզվեց, զրուցում է Հայաստանի ապագա զինվորի ու բժշկի, մանկավարժի ու նկարչի, նախագահի ու վարչապետի հետ, բոլորն էլ խաղաղության ու հաղթանակի իրական տեսլականով։ Ես կարծում եմ, որ բոլոր տեսակի մարտահրավերները մեզ համար հնարավորություն են լավագույնս իբրև քրիստոնյաներ զորանալու եւ իբրև քրիստոնյաների զորացնելու։ Եվ իբրև մեր ազգակիցների նրանց կողքին լինելու։ Մայրաթորը հենց առաջին պահից փորձել է այս պատվիրանը, պատվիրանի մեջ հաստատ մնալ եւ այս պատվիրանի պատգամը փոխանցել իր զավակներին, իր ժողովրդին ողջ աշխարհում։ Պատերազմի օրերին ամենայն հայոց հայրապետի նախաձեռնությամբ Հայաստանի ու արտերկրի թեմերի ջանքերով տասնյակ ծրագրեր են կյանքի կոչվել։ Հայր սուրբ նուրախ է, որ անկախ պատերազմի ելքից տերունական ամենակարևոր մերձավորին սիրելու պատգամը չմոռացվեց քրիստոնյաների կողմից։ Սիրիր մերձավորի պատվիրան առաջին հերթին կարիքի մեջ գտնվող եղբորդ նկատմամբ պետք է իրականացնել։ Եվ մենք ունենք բացառիկ հնարավորություն իբրև քրիստոնյաներ եւ իբրև քրիստոնեական մշակույթով եւ քրիստոնեական կյանքով ապրող հասարակություն եւ ժողովուրդ ապացուցելու եւ իրականացնելու տերունական պատվիրաններից մեծագույնը՝ սիրիր մերձավորի ինչպես քո անձը։ Սոնա Խաչատրյան, Տիգրան Մինասյան, եկեղեցական կյանք։